Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանը եւ Սերդար Քլչը երրորդ հանդիպումն են անցկացրել Վիեննայում, քննարկվել են հնարավոր քայլերը, որոնք կարող են ձեռնարկվել հարաբերությունների կարգավորման գործընթացի ուղղությամբ շոշափելի առաջընթացի հասնելու համար։ Կողմերը վերահաստատել են իրենց համաձայնությունը շարունակելու գործընթացը առանց նախապայմանների։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարել է, որ որևէ պարագայում Արցախի իշխանությունները չեն պատրաստվում շեղվել ժողովուրդների ինքնորոշման իրավունքի սկզբունքից, և Արցախի հայության համար խաղաղության օրակարգն ընդունելի է միայն այդ համատեքստում։ Հայաստանի հակակոռուպցիոն կոմիտեն հետաձգել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին որպես մեղադրյալ ներգրավելու միջնորդության լուծումը, մինչև դրա վերաբերյալ որոշում ընդունելու համար ԵԱԿ-ն հանգամանքների պարզումը, հայտնում է Սպուտնիկ Արմենիան։ Հիշեցնենք, որ Փաշինյանին որպես մեղադրյալ ներգրավելու պահանջ էին ներկայացրել զոհվածների ծնողները։ Անդիմադիր տարբեր քաղաքական ուժերի, այդ թվում հանրապետական կուսակցության եւ հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչները այսօր բողոքի ցույց են անցկացրել Գյումրի-Երևան մայրուղու Լուսակերտ գյուղի հատվածում, նրանք մոտ 40 րոպե փակ են պահել մայրուղին։ Ոստիկանությունից հայտնել են, որ այսօր ժամը 16-ի դրությամբ Երևանից ոստիկանությունը բերման ենթարկվել 206 քաղաքացի, Գեղարքունիքի մարզից 8, իսկ Արարատի մարզից 6 քաղաքացի։ 2021 թվականին Հայաստանում տեղի ունեցած բոլոր հանցագործություններից բացահայտվել է 57.7%-ը, 2020 թվականի 55.7%-ի դիմաց, այս մասին հայտարարել է գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Նա տեղեկացրել է, որ այս տարվա առաջին եռամսյակում վերականգնվել է պետությանը հասցված 19 միլիարդ դրամի վնաս։ Ուկրաինայի հետախուզությունը հայտնել է, որ պատերազմին մասնակցող ռուսական զորքերի շրջանում տեղեկություն է տարածվել, որ Ռուսաստանի իշխանությունները պատերազմի վերջնաժամկետ են սահմանել այս տարվա սեպտեմբերը։ Ռուսական կողմը հայտարարել է, որ գերճշկերի թրթիռներով հարված են հասցրել Օդեսայի ռազմական օդանավակայանի լոգիստիկ կենտրոնին, որտեղից իրականացվում էր սպառազինությունների ներմուծում։ Ոչնչացված անգարներում ըստ ռուսական կողմի եղել են թուրքական Բայրակթար ԱԹՑ-ներ, հրթիռներ և զինամթերք, որ Ուկրաինան ստացել է Միացյալ Նահանգներից ու Եվրոպական երկրներից։ Մեծ Բրիտանիան մտադիր է Ուկրաինային ռազմական օգնություն ցուցաբերել ևս 300 միլիոն ֆունտ ստերլինգի, 375 միլիոն դոլարի չափով, այս մասին հայտնել է Բրիտանիայի վարչապետի գրասենյակը։ Եվրախորհրդի ղեկավար Շարլ Միշելը հայտնել է, որ Եվրամիությունը Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր փաթեթ է պատրաստում և այն վերաբերում է նավթի մատակարարումներին։